Այսօր ես չեմ կարող ճանրադառնալ Լեռնային Ղարաբաղի հարցին։ Փորձեմ արտահայտվել բանաձևերով։ Մենք կողմ ենք քննդրի խաղաղ լուծմանը բանակցությունների սեղանի շուրջ։ Մենք անհրաժեշտ ենք համարում կարգավորման գործընթացին Լեռնային Ղարաբաղի ներգրավումը։ Մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման և ինքնապաշտպանության իրավունքը։ Մենք պատասխանատու ենք Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության համար։ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում և ձևավորվել է Սովետական Միության փլուզման նաև պրոցեսների արդյունքում, ուրեմն այստեղ խոսք չի կարող գնալ որևէ երկրի տարածքային ամբողջականության խախտման մասին, բացի Սովետական Միության, այսպես ասենք, նախկին այդ պետության տարածքային ամբողջականության մասին։ Մենք պատրաստ ենք քննարկել կարգավորման հարցերը իրավական հարթությունը։ Այս սա է այն բանաձևերը, որ այսօր մենք կիրառում ենք Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ։ Ինձ հաճախ հարց են տալիս. Որտեղ է զիջման սահմանը։ Բոլոր հանդիպումների ժամանակ, հատկապես սփյուռքահայերի հետ։ Երբ անկախության և անվտանգության փաստացի մակարդակը, այս սա է այն սահմանը, որից են կողմ Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում մենք չենք կարող գնալ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է հայ ժողովրդի ուշադրության կենտրոնում լինի։ Մենք պարտավոր ենք լրջորեն զբաղվել Ղարաբաղի տնտեսությամբ և սոցիալական ոլորտով։ Հանգստանալ այս հարցում նշանակում է վտանգել ողջ ձեռքբերումները։ Ինձ չեն գոհացնում հյուսիսարավ մայրուղու կառուցման տեմպերը, բավարարված չեմ տնտեսության մեջ Ղարաբաղում արված ներդրումների ծավալներով։ Շնորհակալություն ձեզ։